Երբ որ մեր եկեղեցու մանրանկարները կամ սրբապատկերները նայում ենք, մենք մի հատ հետաքրքիր բան ենք տեսնում, որ հայ եկեղեցին սովորաբար Հիսուս Քրիստոսի խաչի վրա չի դնում։ Ինչի համար? Ասում են կարիք չկա, ինչի համար? Որովհետև խաչը մեր եկեղեցու մեջ նույնանում է Հիսուսի անձի հետ։ Բայց խաչի տակն են ինչ-որ բաներ անընդհատ նկարում, ասենց մի հատ գանգ է, ոսկորներ է, տեսել եք, հա՞, մահվան հարցն է լուծվել։ Եվ ես շատ հետաքրքիր մի մոտեցում կա, ես ուզում եմ այսօր հենց դրա մասին իրար հետ զրուցենք, տեսնենք, թե ուր կարող ենք մենք հասնել այս ընթացքով մեր։ Հովանես Ավետարանիչը մի շատ հետաքրքիր բան է նկարագրում։ Հիսուսի խոսքերն է պատմում։ Եվ այս Հիսուսը շատ դաժան բաներ է խոսում, չեմ ավետարանը ուշադիր, որ կարդաք, կտեսնեք, այս տհաճ բաներ է խոսում, ոնց որ հատուկ ինձ անի, որ մարդիկ գրգռվեն իրա դեմ։ Բայց ինքը ճշմարտություն էր խոսում, այդ ճշմարտությունն էր, որ մարդկանց գրգռում էր իրա դեմ։ Հլ տես ինչ ասում, 8-րդ գլուխ, 43 տուն, ինչու իմ խոսքը չեք հասկանում, հենց այն պատճառով, որ չեք կարող իմ խոսքը լսել։ Ուրեմն չէին կարում Հիսուսի խոսքը լսել, դրա համար չէին կարում հասկանան։ Հլ տեսեք ինչ ա շարունակում, հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն, դուք ձեր հորից սատանայից եք, և ձեր հոր ցանկությունն եք կամենում կատարել, նա սկզբից մարդասպան էր, և ճշմարտության մեջ չմնաց, որովհետև ճշմարտություն չկա նրա մեջ, երբ նա սուտ է խոսում, ինքն իրենից է խոսում, որովհետև նա ստախոս է և ստության հայր։ Իսկ քանի որ ես ձեզ ճշմարտությունն եմ ասում, դուք ինձ չեք հավատում։ Հետաքրքիր նյութ է, չգիտեմ ինչքան կարող եմ օգտակար լինել, որ խոսանք։ Առաջինը մենք տեսնում ենք, որ այդ մեծ կոչումը, որ սատանային Հիսուսը վերագրում է, իր խաչի զորությունով ինքը շատ ճնշեց, գլուխը ջախջախեց այն օձի, որը Եդեմի պարտեզի մեջ վեր էր կացել, որ ելույթ ունենար մարդկության դեմ։ Այսինքն Եդեմի պարտեզում Աստծո արած մարգարեությունը կատարվել էր։ Ինչ է եղել։ Ասում է Աստված, ասում է կնոջ սերունդը, հա, քո սերունդը, օձի գլուխը պիտի ջախջախի։ Ուրեմն մենք տեսնում ենք սատանայի գլուխը ջախջախված։ Բայց մենք այս աշխարհում մի քիչ ուրիշ բաներ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք սատանան ներգործում է թե անհավատության որդիների մեջ, դժբախտաբար և թե քրիստոնյաների մեջ։ Տեսեք ինչ առաջի ստորոգելին, որ ես առանձնացրել եմ, դուք ձեր հորից սատանայից եք, ձեր հոր ցանկություններն եք կամենում կատարել։ Ուրեմն Հիսուսը Աստծո անունով ուխտ կնքած ժողովրդին, հրեաները Աստծո ժողովուրդ չէին, Աստծո անունով ուխտ էին կնքել, թե օրենքի միջոցով և թե թլպատության միջոցով, և սրանց ինչ ասում Հիսուսը, դուք սատանայի ներգործության տակ եք, դուք սատանայի ցանկություններն եք ուզում կատարել։ Ուրեմն մենք հանդիպում ենք ստեղ մի հատ հետաքրքիր վիճակի մեջ, որ չարը ցանկությունների միջոցով կարող է եկեղեցին տակն ու վրա անել,
Եվ հավատացյալը ցանկությունների միջոցով կարող է սատանայի էությանը հախորդ լինել։ Հա? Օրինակ մենք շատ անգամ մարդկանցից լսում ենք. Ես սենց եմ ուզում։ Պատկերացրեք հիմա այստեղ քանի հոգի ենք։ Ես ամեն մեկս մի բան ուզենանի, մեկը պարի, մեկը երկի, ուրիշ պատշաճ չի այստեղին։ Մի քաոս կառաջանա։ Եվ մենք կտեսնենք, որ հաջորդ բանը, որ Հիսուսը նկարագրում է, ինչ է ասում։ Նա սկզբից մարդասպան էր։ Եվ որ վերցրեց սատանան ետում, վերցրեց, որ սպանի, ոչ մեկին։ Բայց տեսեք, թե ինչ արեց։ Սատանան հենց Ադամին ու Եվային սպանեց։ Ինչ ձևի մոտեցավ։ Աստծուն նկարագրեց որպես դաժան մի բան։ Աստծուն նկարագրեց որպես չուզող մեկը։ Աստված գիտի, որ այդ օրը ուտեք, ձեր աչքերը պիտի բացվի։ Դուք աստվածների նման պիտի լինեք, մի գեղեցիկ կյանքի տեսանկյուն նկարագրեց նրան։ Բայց խորամանկությունը ավելի շուտ եկավ։ Ինչ ասում, հիշում եք։ Ասում է, այս պտուղները երևի պտի չուտեք, հա։ Չէ, ասում է, բոլորը պտի ուտենք։ Այդ մի հատը աստված ասել է մի կերեք։ Եվ ինքը ուղակի սպանել տվեց մարդկանց, մարդկանց ցանկությունները գրգռելով։ Տեսեք, ոնց եղավ, որ այդ կինը ձեռքը երկարեց, այդ պտուղը վերցրեց, աչքերին հաճելի էր, մտքին դուրեկան էր, ինքն էլ ուզեց աստվածների նման լինի, չէ՞։ Ուրեմն ցանկությունների այս գիրքը, հաճույքի այս գիրքը մինչև այսօր թակավորում է Ադամի ու Եվայի սերունդների մեջ։ Եվ այս իմաստով սատանան մարդասպան էր։ Բայց մենք կտեսնենք, որ Ադամի ու Եվայի հենց առաջի երեխեքը աշխարհ եկող ոչ թե հոգեբանորեն կամ մահվան վճիռը իրանց վրա վերցրեց, ֆիզիկապես էլ իրար սպանեցին։ Օրինակ, ու աղոթք են կարել, երկու աղբերենք, իմ աղոթքը Աստված ընդունել է, այն մեկի աղոթքը չի ընդունել։ Էխի՞ չես ուրախանա։ Չէ, ասում ես, դի դրան սպանեմ։ Նույնիսկ Աստված այս տղայի հետ, որի անունը Կայեն էր, խոսում է, զրուցում է, ասում է, դի չես անում։ Ինչ ես եղբորը դեմ դուրս գալիս, միթե որ լավ անես, չպտի ընդունեմ, պիտի ընդունեմ։ Աստված ուզում է, որպեսի մարդը դարձի գա, մոտենա իրեն, բայց այս մարդը մերժում է Աստծո առաջարկությունը, ինչ հետաքրքիր բան է։ Աստված ինչ է ուզում, մարդը ինչ է ուզում։ Որտեղից մարդու մեջ այդ հանդգնության հոգին։ Նայեք, Կայենը, մենք այսօր հեռուստացույցով լիքը սպանություն ենք նայում, թույն են կծում բաժակի մեջ, ջրի մեջ, չգիտեմ ինչի մեջ, չէ՞, ատրճանակով են կրակում, դանակով են խփում, ինչ ասես, տեսնում ենք, լիքը մեթո, ավտոյի տակ են կծում, չէ՞, բայց Կայենը ոչ մի տենց բան չէր տեսել։ Ինքը հնարեց այդ մեղքը։ Տեսեք, ինչ ձևի է սատանան այդ ցանկությունը երկը առաջ բերել սրա մեջ, որ հարցակվեց ու սպանեց։ Ուրեմն սատանայի միջոցով ամբողջ մարդկային ցեղը վաճառվեց, տրվեց չարին, և մարդիկ մահը ժառանգեցին որպես օրինավոր պատիժ Աստծո օրենքը, Աստծո ճշմարտությունը խախտելու։ Հետաքրքիր է մյուս կոչումը չարի, որ Հիսուսը տալիս է։ Նա ասում է, ճշմարտության մեջ չմնաց։ Ու պատկերացրա է սենց մի հատ ճշմարտություն, մեջը չի մնացել։ Հիսուսն այսօր մեզ սովորացնում է, որ ճշմարտությունը գաղափարների շարան չի։ Եթե ճշմարտությունը ճիշտ գաղափարների շարանը լներ, փիլիսոփաները ճշմարտությունը կճանաչեին
Ես ու դու չենք ճանաչի։ Ճշմարտությունը Աստված է, Քրիստոս է։ Դրա համար ամենահասարակ մարդը, ամենապարզ մարդը կարող է ճանաչել ճշմարտությունը, հա? Եվ այդ ճշմարտությունը կարող է նրան ազատ դարձնել, այսինքն Աստվածային փառքին հաղորդանել։ Եթե քրքիրը ուրեմն ճշմարտության մեջ մնալու համար շատ էական մի հատկանիշ կա։ Ես իմ կարծիքը ինձ պահեմ։ Աստվածային հարցերի ժամանակ իմ կարծիքը ինձ պահեմ։ Ընտանիքիս հարցերը լուծելու ժամանակ իմ կարծիքը ինձ պահեմ եւ փնտրեմ Աստծո կամքը, Աստծո միտքը, Աստծո կարծիքը։ Հիշու՞մ եք ինչ էր ասում Պողոս առաքյալը իր մասին։ Մենք ասում ենք այլևս Քրիստոսի միտքը ունենք, մենք նրա մտածողությունը ունենք, նրա մոտեցումները մեզ հարազատ են, այդ մոտեցումներով ենք աշխատում շարժվել, քայլել եւ ընթանալ։ Ճիշտ է։ Սա շատ կարևոր մի բան է։ Միշտ հիշենք, որ Սատանայի մեջ ճշմարտասերի մեջ, իր մեջ որպես անձ Սատանան ընդհանրապես ճշմարտություն չկա։ Նա ինչ ասում։ Ասում է. Չեք մեռնելու որ ուտեք։ Բայց փաստա որ իրանք մեռան։ Մահը ժառանգեցին, ոչ թե մենակ իրանք, ամբողջ իրենց սերունդը։ Եվ որպեսի Աստված ժամանակ տա ապաշխարության, պատարակի ժամանակ, հիշու՞մ եք եկեղեցին ինչ է արգոտքանում քահանան։ Եվ տուր մեզ ժամանակ, որ դարձի գանք, ապաշխարենք, հիշու՞մ եք, չէ՞։ Եվ ես կարևոր մի բան է, չէ՞։ Աստված խնայեց մարդկանց, ինքը նրանց ապաշխարության տարավ, բայց չգնացին։ Ինքը մոտեցավ մարդկանց, տեսավ փախնում են։ Ինքը խոսեց մարդկանց հետ, արդյոք կերաք այն ծառից, որի համար ձեզ պատվիրել էի, չուտեք։ Հա՞։ Մեղա ասող չկա։ Համար մի քիչ առաջ այդ Աստծո հետ խոսում էիք, նստում էիք, խոսում էիք։ Մեր եկեղեցին մի հատ այս քահանային ո՞նց ենք ողջունում, հիշու՞մ եք։ Ասում ենք օրհնեցեք Տեր, հա, չէ՞։ Օրհնեցեք Տեր, հա՞։ Ինքը ինչ ասում։ Ասում Աստված օրհնի։ Գիտեք, հա՞, այդ պատմությունը։ Երբ որ Ադամն ու Քրիստոսը նստած իրար հետ զրուցել են, հրեշտակներն եկի իրար այնքան նման են, եղե չեն տարբեր է։ Եկի Ադամին ասել են, օրհնիր։ Աստված օրհնի։ Ես էլ շատ հետաքրքիր ավանդություն է, բայց իր էության մեջ այդքան պարզ Աստծո հետ հաղորդակցվող մեկը այլևս Աստծո երեսից փախնում է։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, շատ կարևոր է, որ մեր միտքը հստակ լինի, որ մենք Աստծո երեսից փախած մեկն ենք եւ Քրիստոսի հարության մահվան եւ հարության միջոցով մենք կարող ենք մերձենալ, մոտենալ Աստծոն, չխապնվելով Սատանայի սատերից։ Եվ տեսեք, Սատանան ինքն էլ ճշմարտության մեջ չմնաց։ Ինքն էլ կարող էր մնալ ճշմարտության մեջ։ Եկեղեցու պատմությունը շատ հետաքրքիր ավանդություն է։ Ինքը ասում է, այնքան գայթակղիչ է եղել հրեշտակապետ Սատանայի ապստամբությունը, այնքան զորեղ է եղել այդ ապստամբություն անելու մոլուցքը, որ հրեշտակները, երբ որ ապստամբվել են, Սատանայի կողքն են անցել, այն մյուս հրեշտակները, երկու-երրորդը հրեշտակների դասի, տեսել են, չեն կարում այդ գայթակղությանը դիմանան եւ ասել են, Տեր, մեզ պահի, կեցո Տեր, մեզ պահի, որ չգլորվենք, մեզ պահի, որ չգնանք չարի ամբարտավանության շրջանների մեջ։ Ուրեմն, երբ որ մարդիկ վիճում են, ինչ են վիճում, ամեն մարդ մտածում է ինքը ճիշտ է։ Դրա համար բլբլիկին իր լեզվի ուժով ուզում է ապրի, ուզում է այն մեկին համոզի, չէ՞։ Բայց ճիշտը ոչ դու ես, ոչ էլ դու, ճիշտը Աստվածը։ Եվ մարդիկ երբեք չեն կարողանում վիճող կողմերը աղոտ քանեն, տեսնեն թե ինչ պիտի անեն,
Որն է ճիշտը։ Ես որ փոքր էի շատ հեքիաթներ չէի կարդում, որ մեծացա սկսեցի կարդալ։ Ես չէի իմանում, ես ինչ է, ասում եմ, երբ որ ուզում են հիշում եք այդ հեքիաթներից մեկը թագավոր ընտրեն, ժորթը կանգնում էր, մի հատ աղավն էին բաց թողում, այդ աղավնին գնում ու որ կանգնում էր, դրան տանում էին դնում թագավոր, հիշում եք, այսինքն աղոտք են արել մարդիկ, տեսել են, թե ով լինի թագավոր, վախել են ընտրություն անեն, ինչի՞ եմ, արա ասել են հաստատ կկեղծեն։ Ես շատ կարևոր մի հատ վիճակա, որ մենք երբ որ վեճեր են ըլնում, մենք միշտ մտածենք, այս մարդը կարծիք ունենալու ազատություն ունի, այս մարդը կարող է սենց ինչ որ բանից ելնելով սենց, մենք պիտի իրար կարողանանք հարգենք։ Եվ այս կարևոր այս վիճակը, որ Սատանան կա եւ իր մեջ ընդհանրապես ճշմարտություն չկա, հա, մեզ պետք է զգաստ պահի, ինչ իմաստով, որ մենք պիտի օգտվենք ճանաչողության նոր մեթոդից, այս ճանաչողության նոր եղանակը կամ մեթոդը կամ աղբյուրը կոչվում է հայտնություն։ Նայեք, տեսեք, աշխարում ամենահանճարեղ ժողովուրդը, իմաստուն ժողովուրդը հույներն են եղել, հարավոր աստվածներ են ունեցել, ամեն երևույթի տեսել են, որ այդ երևույթը ինչ որ օրենքներով է հայտ գալի, կայծակը, քամին, մրժիկը, ջրհեղեղը, եւ ամեն մեկին մի աստվածություն են վերագրել, այսինքն իրենց իմաստությունը շատ էր, բայց չկարողացան աստծուն գտնել։ Նայեք, հռոմեական կայսրությունը, երբ որ վեր կացավ, սրանք հնարեցին բանակի տեսք, ամենաշխարհի ուժեղ բանակը ունեին, շատ կիլոմետրերով կարողանում էին կրակ վառեն, կարողանում էին այրեն ուրիշների նավերը, քաղաքները եւ այլն, մեծ գյուտեր արեցին, բայց սրանք չկարողացան աստծուն ճանաչեն։ Սրանք էլ մտածեցին, ասին եկեք կայսրին աստված հայտարարեք, հա, ժողովուրդը մեկ կլնի, բայց կայսրը գոնե ինքը գիտեր, որ ինքը աստված չի, իրա կողքինները գոնե գիտեին, որ աստված չի, այսինքն սկսեցին իրենք հնարել կամ աստված պաշտությանը ընես ձև տալ, որ իրանց օգուտ լինի։ Եվ այդ ժամանակ եկավ Քրիստոսը, այդ Քրիստոսը շատ պարզ էր խոսում, ասում է, դուք ոչ հորս եք ճանաչում, ոչ էլ ինձ, եթե հորս ճանաչեիք, ինձ կհավատայիք, որովհետև ինքն է ինձ ուղարկել։ Մենք միշտ մտքներիս մեջ պետք է մի կարևոր ճշմարտություն ունենանք, որ մենք մարդ արարածները չենք կարող ճշմարտությունը կամ աստծո կամքը հասկանանք, մենք կարող ենք աստծո հայտնությամբ այդ բանը հասկանանք։ Ինչ եմ ես ուզում ասեմ, ինչ իմանամ, ինչն է աստ, որն է աստծո կամքը, այս բանը իմանալու համար ես աստվածաշունչ եմ կարդում, երբեմն այնքան դժվար ալնում որոշելը, որովհետև հասարակությունը խճճված, մճճված մի վիճակում է, երբ որ տենում ես չես կարում կողնորոշվես, երբ որ տենում ես դիմացիդ մարդը անտրամաբանական, խելքի չպարկող, տրամաբանությունից դուրս բաներ անում, ուրեմն ասես չարի ներգործման մի մեխանիզմ կա։ Այստեղ շատ կարևոր է մի վերջի հարցը, որ Հիսուսն ասում է, ինքը իրենից է սուտ խոսում, ստախոս է և ստի հայրը։ Այս բանով մենք այսօր մինչև ամփոփելը ժամանակ ունենք, բայց էական մի հարց պետք է տենանք, Հիսուսը այստեղ շեշտում է ստախոսության դերը, որ չի կարելի
սուտ խոսել։ Ուզում եմ կարդամ այստեղը, որ հանկարծ չմտածեք, ես տունը նստեմ, մտածեմ, սենց գյուտ եմ արել։ Սուտը շատ ավերներ ա բերում, բայց ամենից առաջ ավիրում ա մեր սիրտը, Աստծո թագավորությունը մեր մեջ։ Տեսեք ինչ ա ասում։ Ուրեմն Հովհանես Առաքյալը տեսնում ա երկնային թագավորությունը, բայց վախկոտների ու անհավատների, պիղծերի, մարդասպանների, պոռնիկների, կախարդների, կռապաշտների, բոլոր ստախոսների բաժինը լինելու է կրակով ու ծծմբով վառվող լիճը, որը երկրորդ մահն է։ Ուրեմն դու սա գալի ես, սուտը շատ կարևոր բան ա, և սուտ խոսելը շատ գարշելի ա Աստծուն։ Բայց տեսեք ոնց ալնում, կենցաղի մեջ, կենցաղային մեր կյանքի մեջ, դու պատկերացրա հեռախոսը զանգ են տվե, մեր թորնիկն դեր նստած եմ, ես իրան ավետարան եմ քարսվում, ամեն օր գոնե երկու անգամ հետա աղոթում ենք, ընդեից ասում են գիտեք ջեմային ենք ուսում, ասում եմ գիտես ջեման տանը չի, բայց ջեման տանը, ու թորնիկս լսում ա, ինքը տեսնում ա, որ իր պապիկը սուտասն ա, ինչ ավետարան եմ ես քարոզում։ Տեսեք ինչ ա ասում, ասում ա Սատանան ինքը սուտ ա և ստի հայրն ա, այսինքն ես ես մեղքի միջոցով չարին թույլ եմ տալի գա իմ մեջ և հաղորդակցություն ունենա։ Հիշում եք Հիսուսի կյանքը, տես ինչ ա ասում, տեսեք ոնց ա Սատանան մարդասպան, Հիսուսը ծնվել ա, մի հատ երեխա, ինչ որ ծնվել ա, մի հատ հետամնաց գյուղում, Բեթլեհեմ, չէ, այ Հերոդես, այդ խի ես ատենց իրար անցե, ասում ա գնացեք, այդ Բեթլեհեմը ու իրա շրջանի բոլոր երեխեքին մինչև երկու տարեկան սպանեք, խի, ինչ ա, ես մի հատ երեխա ծնվե, կյասը ընտանիքում, չէ կյասի բե ինչ է ընտանիքը, այդ մսուրում էլ այդ քարանձավում, երեխ են տեղ չունի պարկելու, դրել են մսուրը, գնացեք սրանք է գնում, սպանում են, ինչ է ղղղբեր։ Ես հավատում եմ, որ Սատանան դրանց դիրիժորն էր, ներգործման զորությունը չարից էր, հիմա հակառակը մի հատ դեպ պատմեմ, ուրեմն Սատանան կազմակերպել է, որ Հիսուսին սպանեն, հիշում եք, քահանապետերը կանչեցին մարդկանց և ասեցին, որ հանգարց Պիլատոսը ձեզ հարցնի ում ազատ է, հա, ասեք Բարաբային, հիշում եք այդ պատմությունը, չէ, իս ժողովուրդը, որ մի քիչ առաջ Հիսուսին գոռում էր, ճվում էր, որ դու Մեսիան ես, հիշում եք ծաղկազարդի այդ տոնը, չէ, մի քիչ հետո ասում ա, Բարաբային ազատի, ինքը լավ մարդը, ես Պիլատոսը չգիտի ինչ անի, ասում ապա Հիսուսին ինչ անեմ, կարային ասեին Հիսուսին էլ ազատի, չէ, չէ ասում ա, իրան սպանի, որ իրան չսպանես, դու կայսրի բարեկամը չես, վերջը սրան սպանում են, բայց տես ինչ ալնում հետևանքը, եվ որ Հիսուսը մերնում ա, Սատանան վատազգում, ինչի համար, որովհետև տեսավ, որ Քրիստոսը Մեսիան մեղք չի գործել ու մերնում, այսինքն կարող է մեր համար բարեխոս լինել, ասմա հիմա էլ իչի, իչի էդ խաչից իչի, քեզ կհավատանք, հիշում եք էդ տեղերը, ինչի իշտի, ուզում էիր մերնի, չէ, հավի սպանել եք տվե, վախացրել եք Պիլատոսին, ազգովի ասել եք նրա արյունը մեր վրա, Աստված էլ արում բերեց է, մենք մեր եղերնից ենք խաբար, 1,200,000 հրյա բռնեցին ու մորթեցին մի քանի տարի հետո, արունը հեղեղի նման գնացել է Երուսաղեմում, ա շատ մեղա, տեսեք ուրեմն ինչ, այդ խոսքերը հենցնենց խոսքեր չեն, մենք երբեմն հենցնենց բաներ ենք ասում, իր արյունը իմ վրա և իմ սերնդի վրա, տակից կարաս դու զգաս,
Եվ հիմա տես այդ մարդասպանը, Սատանան, մարդիկը հանե, ասում է ինչի խաչից, ինչի՞ համար, որովհետև տեսավ, որ մեղք գործել չի տվել Հիսուսին. Հիմա տեսեք ինչ է դուրս գալի. Մենք միշտ կրկնում ենք, որ քրիստոնեությունը գաղափարական կրոն չի. Քրիստոնեությունը փաստերի դեպքերի վրա հիմնված կրոն է. Հիսուսի մահը ու հարությունը փաստը, դեպքը, իրադարձությունը. Տեսեք, ով է ստուգում Հիսուսի մեռած ելնելը? Հարյուրապետը, հազարներով մարդ է սպանել. Ինքը մեկից մեկ գիտի. Հետաքրքիր էր էս ադրբեջաներեն ավետարանը, երբ որ թարգմանել էին, մարդիկ ուղարկեցին, որ մենք ստուգենք. Այդ հիշում եք այդ նիզակը, որ մտցրեցին Հիսուսի կողը ու սենց նիզակը սենց բաներ, չէ, սենց տեղուն էր, այդ քաշում էր, պլատ միսը հանում էր, չէ, երբ որ այդպես կոշտ ու կոպիտ այդ հսկա գործիքը գեղարդը տեսել եք ինչ մեծ է, էլի, մտցնում են կողը, հետո հանում են, ինչ չեղավ, ինչ չեղավ, արյուն և ջուր, հլը ասատենամ ինչ չեղավ, դուրս եկավ, չի գրած հոսեց, ինչի համար, արյունը լերթացած էր, միլիոն տոկոս, հազար տոկոս Հիսուսը մահացել էր, ուրեմն քրիստոնեությունը, հիմքը, քրիստոնեության հիմքը, Քրիստոսի մահնը. Հիմա նայի հաջորդ կոմը, երրորդ օրը եկան ստուգեցին, տեսան հարություն առը, չէ, առաջի միսիոնարները, առաջի քարոզիչները ովքեր էին, կանայք, չէ, կանայք, երբ որ քարոզեցին, տղամարդիկ, որ հերոս տղեկ էին, ինչ ասին, չհավատացին. Հետո իրանք հավատացին, հիշում եք, չէ, եվ Քրիստոսը գիտի, որ մենք մարդ ենք, սխալական ենք, թույլ ենք, տկար ենք, 40 օր երևաց աշակերտներին և ասեց, ձերբ տվեք, տեսեք, շոշապեք, որ Քրիստոս հարյավ իմերելոց, հիշտ է, հիմա, ինչ հատ դուրս գալի, դուրսը գալի, որ ես եթե հավատարիմ մնամ Քրիստոսին, իմ կյանքի ընթացքում, և եթե անկեղծ օրեն խոստովանեմ իմ մեղքերը, և իմ հավատքը շինեմ Աստծո հիմքի վրա, դեպքի վրա, որ պատմվում Աստվածաշնչում, ես մահվանից ազատ եմ, ուրեմն երբ որ ես վաղը մեռնեմ, դուք չգաք լացեք, կգաք ուրախ երգեր կերգեք, տենց է, հա, թե չէ, սկալ եմ ասեմ, հա, խի, էհա, դու ուրախացի թսախ կո հետ ուրախանան, չէ, մահվան հարցը սայա, որ մենք պտի ուրախանան, որ մեր եղբայրը, մեր քույրը, Քրիստոսով, հա, թագավորություն գնաց, երկրային թագավորություն, ճիշտ է, լացելը ես չեմ ասում Սատանա, այո, այո, ուրեմն, սա շատ էական հարց է մեր կյանքի մեջ, որ Սատանան, որ մեզ խաբել էր մեր նախածնողին, մենք կարողանանք Քրիստոսի հարության զորությունով, Քրիստոսի մահվան ու հարության դեպքով, իրադարձությանը վերցնելով որպես հիմք, մենք կարողանանք ժառանգենք հավիտենական կյանքը, կարողանանք դեմ տնել մահվան զորությանը։ Հաջորդը, որ ուզում եմ այսօր խոսեմ ու ավարտեմ հետևյալն է։ Մենք դի հիշենք, որ մեր մեղքերը ներվել են Քրիստոսի անունով, ճիշտ է, խաչի վրա կատարված դեպքը, մեր մեղքերի թողություն, քավություն եղավ և դրա ապացույցն էր, որ Քրիստոսը հարություն առավ։ Պողոս առաքյալն ասում է, թե Քրիստոս հարություն չի առե, ձեր մեղքերը ներված չեն, հիշում եք այս քանը։ Հիմա ինչ է դուրս գալի, դուրս է գալի, եթե ես Քրիստոսի մեջ մնամ, ճշմարտության մեջ մնամ, Սատանան
ինչ ուզի կարա անի, բայց ես մեռած եմ։ Ես կոչվում եմ մկրտության ուխտ։ Մկրտությունն ի՞նչ է։ Երեխուն մեծին կամ ջուր են լցնում վրան կամ մցնում են ջուրը հանում են, չէ՞։ Այսինքն մեռավ Քրիստոսի հետ, հարություն առավ Քրիստոսի հետ։ Ուրեմն եթե ես անկեղծ քրիստոնյա եմ, եթե ես անկեղծ մնում եմ Քրիստոսի մեջ, ես նրա հետ մեռած եմ եւ նրա հետ հարություն առած։ Ուրեմն սատանան բռնելիք բան չունի։ Այստեղ մի հատ էլ շեշտեմ ու ավարտենք։ Շատ էական ու կարևոր է սուտը։ Սատին տեղ չտալը։ Փոքրիկ աննշան սատերը մի կողմ դնենք, որովհետև չարից է սրանք, եւ մենք չարին հաղորդ չլնենք։ Ես որ նոր էի դարձի եկե, շատ ես եկեղեցու 7 մահացու մեղքերը վրեժ շատ էին ասում։ Դե չեմ ան լսել եք, թե չէ կաթոլիկ եկեղեցի մի 14 հատ էլ մեղք ավելացրել մահացու մեղքերի։ Ասում եմ շատ են ու ես կարդացի տեսա իրոք մահացու մեղքերը։ Հարցը էսա, որ առաջի տեղը աշխարհում մեղքերի մեջ գրավման, որը հիշում եք, հպարտություն է։ Ինչի համար? Որտեվ հպարտության միջոցով սատանային մենք հաղորդ ենք ելնում եւ Աստծո թակավորությունը մեր մեջ խեղաթյուրվում ու մահանում է։ Օրինակ մեռած մարդը ինչի վրա հպարտանա։ Բրդում ես ենկոմա գնում, քաշում ես եսկում, տանում գցում ես փոսը։ Չէ ինչ անում։ Ես մի քանի ահագին թաղումներ եղել եմ, ոչի մեռել չի կանեմ, ասեմ, «Էս ի՞նչ է կարը, փորս մորս թափել եք, քիչա վերում եք ես» ծուրտ տեղեք մտցնեմ, ռեմատիստ կլնեմ բան, ինքը չկար։ Ճիշտ Քրիստոսի հետ մեռած էս վիճակն է, որ մենք չենք կարա հպարտանանք։ Ինչի վրա հպարտանանք։ Եթե ամեն շնոր եւ ամեն պարգև կատարյալ վերուստ են Աստծուս տված են ինձ, եթե ես մի բանի վրա հպարտանամ, հա, ինչով պետք է հպարտանամ։ Աստծո, չէ՞ ինքնա տվեց։ Հա՞։ Այո։ Ուրեմն սա շատ կարևոր մի հատ դասը, որ մենք Քրիստոսի հետ այս ուխտի մեջ մտնելով, այս դեպքը մեր վրա վերցնելով, հավատալով ու ճշմարտության մեջ մնալով, մենք կարողանում ենք մեղքին, մահվանը, սատանային հակառակվել։ Հիմիտես ես սիրուն ճառ ասեցի։ Այս ճառը սենց մնալու է ճառ, եւ երբեք քարոզ չի դառնա, եթե ես սուտասան լինեմ, եթե ես ինձ շահը, իմ ժամանակավոր օգուտը նայելով սուտ խոսամ, որտեվ սատի հայրը ով է, չարը նա։ Տեսեք, ինչքան էլ աննշան սուտ խոսաս, չէ՞, այդ սուտը թաքցնելու համար պետք է էլի մի քանի սուտ ասես, նրանք թաքց հետո արդեն խճճվում ես։ Շատ կարևոր է, սիրելի եղբայրներ եւ քույրեր, որպեսզի մենք արթուն մնանք, զգաստ լինենք եւ Աստծո մեջ մնանք, Քրիստոսի մեջ, որտեւ Քրիստոսն է ճշմարտությունը։ Ինչ որ մի գաղափար չի կարա ճշմարտությունը լինի, ճշմարտությունը Աստծո որդին է, որի մեջ մնալով մենք չարին կարող ենք հաղթել Քրիստոսի խաչով, այսինքն Քրիստոսի մահվամբ եւ հարցնով։ Ես չիմացա, որ ինչ որ այս խոսքս ինչ որ տեղ կարողացա հասցնել, թե չէ, բայց դիաղոտ կանեմ, որ Աստծո հոգին ձեր մեջ էսի կյանք դարձնի։ Նա ինչ ասում Աստվածաշունչը։ Ասում է՝ իրարու սուտ մի խոսեք։ Պարզ, ով չի հասկանում էսի։ Դες մարդ չկա։ Սուտ մի խոսա, ոչ մեկի հետ։ Իրարու էլ սուտ մի խոսեք։ Սրանից հասարակ բան կա։ Ինչի համար, որտեվ սատի հայրը, հա, աղբյուրը չարեն։ Պարզ մնա։ Եվ այս պարզությունը չէ պետք մենք բարձրացնենք, ապա Աստծով պետք զորանանք եւ կարողանանք չարի
խորամանկ գործերը հասկանալ։ Տերը թող մեզ օրհնի։ Ամեն։